Արձագանքելով վերջին շրջանում ադրբեջանական կրակոցների մասին Սյունիքից եկող ահազանգերին Հայաստանի պաշտպանության նախարարությունը Ազատության հարցին ի պատասխան հայտնում է. սահմանագծի երկայնքով երբեմն արձանագրվում են անկանոն ոչ թիրախային կրակոցներ։ Ռազմական գերատեսչությունը միևնույն ժամանակ ընդգծում է հրադադարի ինտենսիվ, էական կամ այլ կերպ ասած նպատակային կամ թիրախային խախտումների դեպքում հանդես են գալիս պաշտոնական հաղորդագրություններով։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Շեյխ Մուհամմադ բին Զայեդ Ալ Նահյանի հրավերով աշխատանքային այցով մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ Աբու Դաբիի ամենամյա ներդրումային համաժողովին մասնակցելու համար։ Այցի շրջանակներում նախատեսվում են նաև Խաչատուրյանի հանդիպումները Արաբական Միացյալ Էմիրությունների բարձր ղեկավարության ներկայացուցիչների հետ։ Հակոբ Արշակյանը Տաշքենդում հանդիպել է Ֆրանսիայի պատգամավորական պատվիրակության ղեկավար Քսավիե Յակովելիի հետ։ Կողմերը քննարկել են հայ-ֆրանսիական միջխորհրդարանական հարաբերություններին վերաբերող հարցեր, վերահաստատվել է երկկողմ հարաբերությունների ամրապնդման կարևորությունը։ Հակոբ Արշակյանն ընդգծել է Եվրամիության երկրների հետ վիզաների ազատականացման կարևորությունը, որը կնպաստի տնտեսական, սոցիալ-մշակութային կապերի զարգացմանը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալը պատվիրակությանը նաև տեղեկացրել է Ադրբեջանի հետ խաղաղության հաստատմանն ուղղված քայլերի մասին, մտահոգություն հայտնելով Ադրբեջանի կեղծ հայտարարությունների պատճառով սահմանային լարվածության սրման կապակցությամբ։ Ընդգծվել է հումանիտար հարցերի լուծման կարևորությունը, նաև հայ գերիների վերադարձը։ Ազգային ժողովի պատգամավորներ Արսեն Թորոսյանը և Ծովինար Վարդանյանը Միջխորհրդարանական միության 150-րդ վեհաժողովի շրջանակում հանդիպել են Միացյալ Թագավորություն Հայաստան խորհրդարանական բարեկամության խմբի ղեկավար Ջեսիկա Մորդենի, Դենքարդենի և Լորդ Ռենարդի հետ։ Քննարկել երկկողմ հարաբերություններին, տարածաշրջանային խնդիրներին և խաղաղության օրակարգին առնչվող հարցեր։ Հայ խորհրդարանականները տեղեկացրել են, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բանակցություններն ավարտվել են և խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցված է։ Երևանում այս սեզոնին օդի որակը էականորեն բարելավվել է, ինչի մասին վկայում են ամբողջ քաղաքում տեղադրված 173 օդի վերահսկման սարքավորումները։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ընթացքում այս մասին տեղեկացրեց քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Քաղաքապետարանի քառամյա գործողությունների ծրագրում ներառված են մի շարք միջոցառումներ՝ ուղղված մթնոլորտային օդի աղտոտման նվազեցմանը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ժամանել է Վաշինգտոն հանդիպելու ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Քննարկումների օրակարգում երկու հիմնական թեմաներ են՝ Գազայում պատերազմը և մաքսատուրքերը։ Կքննարկվեն նաև Իսրայել-Թուրքիա հարաբերություններին, իրանական սպառնալիքին և միջազգային քրեական դատարանի դեմ առերեսվելուն առնչվող հարցեր։ Նեթանյահուն հույս է հայտնել, որ հանդիպման ընթացքում Թրամփը կմեղմացնի Իսրայելի նկատմամբ սահմանված մաքսատուրքերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների բոլոր 50 նահանգներում ավելի քան 1400 բողոքի ցույց է անցկացվել նախագահ Դոնալդ Թրամփի և նրա գործընկեր միլիարդատեր Իլոն Մասկի քաղաքականության դեմ։ Ընդհանուր առմամբ, ձեռքերը հեռու կարգախոսով ցույցերին մասնակցել է մոտ 600 հազար մարդ, հայտնում է CNN-ը։ Դա ամենամեծ համազգային ակցիան է Թրամփի Սպիտակ տան վերադարձից հետո։ Ըստ Associated Press-ի և Reuters-ի, ցույցերը կազմակերպել են 150 տարբեր հասարակական խմբեր։ Հանրահավաքներից առաջ կազմակերպիչները Թրամփին ներկայացրել են երեք հիմնական պահանջ՝ վերջ տալ միլիարդատերների կողմից իշխանության զավթմանը, դադարեցնել սոցիալական ծրագրերի և Medicaid-ի դաշնային ֆինանսավորման կրճատումներն ու փոքրամասնությունների վրա հարձակումները։ Հանրահավաքների մասնակիցները դեմ են արտահայտվել նաև տասնյակ հազարավոր պետական աշխատողների կրճատումներին և դաշնային գերատեսչությունների փակմանը։ Իսրայելական բանակը խոստովանել է, որ իր զինվորները սխալ են թույլ տվել մարտի 23-ին Գազայի հատվածում սպանել են շտապ օգնության 15 աշխատակիցների, հաղորդում է BBC-ն։ Պաղեստինյան Կարմիր մահիկի շտապ օգնության մեքենաների շարասյունը, ՄԱԿ-ի մեքենան և Գազայի հրշեջ մեքենան կրակի տակ էին հայտնվել Ռաֆահի մոտակայքում։ Իսրայելը հայտարարել էր, որ բանակը կրակ է բացել, քանի որ շարասյունը կասկածելի է թվացել։ Մեքենաները շարժվել են մթության մեջ առանց լուսարձակների կամ թարթող լույսերի և տրանսպորտային միջոցների տեղաշարժը բանակի հետ նախապես համաձայնեցված չի եղել։